Բարև ձեզ, առաջին դրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում եւ խոսենք Արցախից, Արցախի ազգային ժողովի արտահերթ նիստը գումարել եւ 31 կողմ ձայներով ուղերձ է հղել Հայաստանի իշխանություններին կոչանելով անհապաղ միջոցներ ձեռնարկել Արցախում տեղական ռուսական խաղաղապահ առաքելությանը միջազգային մանդատով օժտելու համար։ Այս թեմայի շուրջ ավելի մանրամասն կզրուցենք Արցախ հեղափոխական կուսակցության նախագահ Արթուր Օսիպյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Օսիպյան։ Ըստ Արցախի խորհրդարանի ռուսական խաղապահ զորախումբը օժտված չէ միջազգային մանդատով եւ հենց այս հանգամանքն է որ կանաչ լույս է վառում Ադրբեջանի կողմից երրակողմ հայտարարության եւ միջազգային իրավունքների նորմերի ու սկզբունքների խախտումներին։ Ըստ ձեզ, եթե այդ միջազգային մանդատ ունենար ռուս խաղապահ կոնտինգենտը, բոլոր խնդիրները կլուծվեին, Լաչինի միջանցքը կբացվեր։ Իհարկե, միանշանակ չի կարելի ասել, որովհետեւ եթե Լաչինի միջանցքը ռուս խաղապահները բացողումեն, առանց մանդատ էլ կբացեն։ Այդ առանց մանդատ պատերազմի ժամանակ մտնում են տարածաշրջան, բայց միջանցքը ապաշրջափակելու եւ ժողովրդին հումանիտար կատաստրոֆայից փրկելու համար միջազգային բանա մանդատ է պետքի, Հագայի դատարանի որոշումը քիչ է, որ իրանք ի կատարած են։ Ոչ սա ուղղակի մեր ազգային ժողովը իր հայկական այսինքն ասեմ, իր կորցանիչ քաղաքականությունն ա վարում, շարունակում վարել եւ հենց այդ ա եղել այն սկզբից, որ իրանք պետք ա դիմեին միջազգային խաղապահների ներգրավում, իրանք չէ ռուսի դեմը չոքած, ռուսի ես այսօր անգամ ասել եմ, որ սա մեր ցավն ա, մեր ազգային ժողովի ցավն է եւ մեր ժողովրդի ցավն է մեր ազգային ժողովը, որ այն բերել ա հասել գործոստան իր տգետ քայլերով, հերթական տգիտությունն ա։ Ուզում եմ ասեմ, այս առումը ոչ մի բան չի փոխվել եւ հենց ընդհակառակը այդ մոտեցումը մեր վիճակը ավելի է բարդացնելու։ Իսկ ինչպես են նույն Արցախում վերաբերում այս ամենին, այս նույն միջազգային մանդատ ուզելու պահանջելու ազգային ժողովի այս հայտարարությանը, ինչ տրամադրություններ են Արցախում։ Արցախում տրամադրությունները մտահոգված են ժողովրդով եւ իրականում իշխանությունները ոչ մի լուծում չեն գտնում եւ դրանից ելնելով հենց ու մտկով ինչ անցնումա մի այդ առություն անել, մի դու իմացել են, թե որ էսա դուրս գան աշխարհով մեկ անել, որստեղ հումանիտար խնդիրներ առաջացել, էսա սա գործերը թողելու են անցնել Արցախով զբաղվել։ Իրանք քաղաքականություն չեն վարում, իրանք բացի այն, որ նովնովոցից այդ ստորաբար այդ խնդրանքը, որ ազգան անգամ նույն բանը խնդրում են, գիտեն, թե դրանով մի բանի հասնելու են, էսա շարունակվում ու այլ տարբերակ չեն գտնում, թե ուրիշ ինչ քայլ պետք է անեն, որ այս միջակից դուրս գան։ Իսկ այդ հարցադրումներ օրինակ նաև չի հնչում, որը դուք ասացիք քիչ առաջ, այդ ինչու, եթե մանդատ չունեն, ինչպես եկան պատերազմից հետո տեղակայվեցին, որովհետև եթե գալիս է խաղապահ ուժ առանց մանդատի, որը բայց ասում է, որ ես խաղապահ ուժ եմ ու առանց մանդատի տեղակայվում եմ, ստացվում է, որ ինքը նաև որոշակի օկուպանտ է, որովհետև փաստացի նրանք խաղապահ առաքելություն են իրականացրել իրենց ներկայացրածով երկար ժամանակ 2 տարի։ Այդ ինչու հիմա անհրաժեշտություն ունեցան մանդատ պահանջելու ՄԱԿ-ից եւ մնացած կառույցներից։ Ինչն է խնդիրը, ոնց հենց հիմա են ուզում։ Հենց հիմա չեն ուզում, իրանք միշտ էին ուզում։ Քանի անգամ իշխանությունը մեր դիմել է այդ միջազգային կառույցներին, նույն ՄԱԿ-ին, իրանք էլ էին ուզում, որ Ռուսաստանի մանդատան, Ռուսաստանը իր պոլիտիկի հարցն ա լուծում, քանի որ ինքը իզգոյ պետություն ա դարել, ագրեսոր, ճյուզմիտերալիստ, եւ որպես իր այս պարզանի ինքը պետք ա այս խաղապահ առաքելությունով, որ ինքը նաեւ աշխարհում այսպիսի բաներ անում, բացի նրանից, որ Ուկրաինայի ջինջոն ցեղասպանությունով զբաղված, ցեղասպանություն ա կատարում, այս էլ իր այս փրկելու համար ստուրուկներ են գտել, որ այս արցախցիներին այսպես միջև վերջի կատելի ճզմելու են, որպեսզի մենք այստեղից հայտարարություններով, աշխարհին կոչելով կարողանանք իրանց համար մանդատ, իրանք իրանց պրեստիժի հարցացնելու ուզում արցախցիների հաշվին, ուրիշ ոչ մի բան չի։ Սամվել Բաբյանն էր ներկայացրել իր մտեցումը, տեսլականը, թե ինչպես կարելի է այս իրավիճակում հաղթահարել այս բարդ ճգնաժամը, ձեր մեկնաբանությունները նաև սրա վերաբերյալ։ Ես ճիշտ ասած Սամվել Բաբայանի շատ քիչ եմ հետևում, որովհետև իր մեկնաբանությունները եւ մտեցումները իրականությունից շատ
շատ հերո է, դա անիրական ծրագիրն է, դե բայց իսկ վեր չէ, ինձ որ մեզ են ներկայացրել իշխանության կողմից, ուրեմն Սամվել Բաբայանի բանը նաե, որ նվարելիքը աղդամից ներմուծ։ Եվ ես չեմ հասկանում սրա տրամաբանությունը, էլի հիմա կարողա ադրբեջանցիների կամ Ալիևը հենց մտածելուց կամ մտածելուց զուրկ է։ Բերելու են հասցնեն մի հատ նենց վիճակի, որ ճարահատալ վիճակա, խնդրելու ես օրինակ վարելի, ինքն էլ ասելու է, օրինակ բանակը զինաթափի, վաղը ավելի ծանր վիճակը մտցնելու ասելու է, բերում եմ դրոշը կախեմ Ստեփանակերտ, այդ վախտերքը բան ինչ ենք անելու։ Ինչ որ թվում է, գիտեք ինչա, իրականում հենց որ ասում ենք ազգային ժողով, Սամվել Բաբայանի կուսակցությունն էլ է ներգրաված այդ ազգային ժողով, եւ այդ ազգային ժողովում երկրորդ ուժն է, եւ ինչ որ անում են այս անհետ քաղաքականությունը, որը վարում են Սամվել Բաբայանն էլ դա, եւ երբ որ ասում ենք ոչ մեկ չի գիտի, հենց ինքն էլ չի գիտի, որ ինչ տարբերակներ պետք է, ինչ տարբերակով պետք է այս խնդիրը լուծի, բայց դա չեն ասելու, չէ՞ մենք չգիտենք, իրանք սաղ ակադեմիկ են, իրանք աշխարհի ամբողջ գործնեությանը քաղաքականությանը տեղյակ, իրանք են որ կան, բայց արդյունքն էլ էս ա որ կա։ Հայաստանում ստեղծվել է նաև նախաձեռնություն, առաջարկ, որ այստեղից ընդ որում այդ կազմ կոմիտե ձևավորվել, մարդիկ խաղաղ, այսպես ասած, երթի սկզբունքով գան Հակարի կամուրջի այս հատված, այդ կողմից մթերք սնունդ բերելով իրենց հետ, մյուս կողմից Ստեփանակերտից ևս մարդիկ գան, ու նշվում է, որ այդ դեպքում համենայն դեպս կազմակերպիչները այդպիսի վստահություն են հայտնում, որ որևէ կոնֆլիկտ չի լինի, որևէ խնդիր չի լինի, որովհետև ամբողջությամբ մարդասիրական է լինելու, և ռուս խաղապահները ևս չեն խառնվելու, ինչպես էկոակտիվիստների պարագայում չեն խառնվելու, Ադրբեջանը չի կրակի, որովհետև այնտեղ կլինեն լրատվամիջնոցներ, և այլն, և այլն։ Որքանով է այս նույն սցենարը իրատեսական համարում այս ստեղծված իրավիճակում օգնություն հասցնելու համար։ Բացի այդ կազմակերպիչների միջալյուծ, ով են, որովհետև Արցախը մենք էսա քանի ամիս է, հենց դրա մասին ենք խոսում, դաժե ոչ թե քանի, դա էկոլոգների վախն ենք մենք ասել, որ պետք է խաղաղ երթ կազմակերպել, և հիմա էլ էլ ենք ասում, որ պետք է բազմահազար խաղաղ երթ դեպի Հակարի կամուրջ կազմակերպի, բայց դեռ իշխանությունները այս տարբերակը չեն հասկանում, ինչ ասես դիտարկում, քննարկում են բացի սրանից, և սա միակ տարբերակն է, որ ասում եմ, հույսներից դնենք մեր օրա, դա հենց այդ նշանակում, որ սա մենք պետք է թողնենք, գնանք մենք մեր ձեռով այդ հարցերը լուծենք։ Այո, սա տարբերակ, այն կարծիքով նույնիսկ միակ ճիշտ տարբերակն է այս բանում, բայց այդ որ ասում եք Արցախում կազմակերպիչներ ինչ են ճանաչում։ Երևանում է դա Դավիթ Կարապետյանն է կազմակերպում, նա ինձ մոտ հարցազրույց էր տվել, քննարկում էինք ունեցել այդ թեմայի շուրջ, և մանրամասը նաև ներկայացրեց, նշում էր, որ միջազգային կոչերը բավարար չեն, իրավիճակը ճգնաժամային է, և այս տարբերակը կարող է աշխատել։ Ես զարմանում եմ, որ ինչ-որ մեկը ստեղ շարժում է, այդ նման երբ նա ուզում կազմակերպի, բայց մեր հետ ոչ մի կոնտակտ չկա, որովհետև դրա մասին հենց խոսում էր Միջանցքի ապաշրջափակման ժողովրդական շարժումը, որ Արցախում ձևավորված շարժում է, և ինքը հենց այդ ձևավորման օրից, որ արդեն վրանը դրել է, հենց հետ է ասում, որ սա պետք է անենք, որ ես գա շնորհիվ այդ շարժմանը ահագին մարդիկ միացան այդ գաղափարին, և այդ գաղափարը ասենց ասեմ, որ շատերի կողմից է ընդունելի, բացի իշխանությունից։ Շարժումներ արդեն սկսվել են, ձևավորվել են, նաև արդեն երկու օր է Մակի Գրասենյակի առջև կանայք ակտիվիստները հացադուլ են անում, և այդ ամենը զուգորդվում է նաև պարենամթերքի քաղաքացիների կողմից, հասարակաքաղաքացիների կողմից պարենամթերքի հավաքագրմամբ, որը բերում և տեղադրում են Մակի Գրասենյակի առջև, պարտադրելով, որ անպայման իրականացնի իր գործառույթները և տեղ հասցնի հումանիտար օգնությունը։ Ըստ ձեզ այդ ճնշումը որքանով բավարար կլինի։ Դու գիտեք ինչ, իրականում ի՞նչ Մակի Գրասենյակ, առաջինը պետք է Ռուսաստանի ու այդ ճնշումը կադարվի։ Բոլոր դեսպանատների առջև եղել են ցույցեր, պահանջներ, հերթով, երթով գնացել են Հայաստանում։ Այդ ցույցեր, պահանջները ոչ մի բանի չեն բերելու, պետք է պայման դնեն, եթե չես անում, ապա, եթե չես անում, ուրեմն 100-200 բազդակ վերցրու, ստեղից
Բայց լավագույն մայրաքաղաքներից եկած պաշտոնյաները ևս այդտեղ են եւ նրանք ակտիվ մասնակցում են այդ իրադարձություններին, նրանք չեն կարող իրենց խոսքը հասցնել կամ ինչ վերաբերմունք ունեն այդ ամենին նրանք, ես նկատի ունեմ նաեւ նույն Ռուբեն Վարդանյանին։ Ռուբեն Վարդանյանը ինքը ընդհանրապես նման բաներին չկա։ Ռուբեն Վարդանյանը հենց այդ ռուսին ծառայությունները մատուցելու խնդիրն է ստեղծում ու հանկարծ մեկը փորձի դժման ուրիշ մոտեցում ցույց տա, այնա ֆեյքերը կմիացնեն, հարաբարակ թերթով բանով սալի սկսեն խայտառականել, եւ Ռուբեն Վարդանյանը ինքը Արցախով չի մտահոգված, ինքը իր իշխանությանը փորձում զգտի Երևանում, որպես ստեղ հարմար PR-ի ցնելու PR կամպանիա անցկացնելու տեղ է։ Եկել են ստեղ ու մենք ինչ ով ինչի խոսում ենք, ասма չէ դուրս եք այդ ասեք Նիկոլ Դավաճան։ Հիմա լավ։ Բերեք մի հատ տեսնենք դա մեզ ինչ հա տալի։ Ինչով է մեր գործին օգուտ թե վնաս։ Եթե ասում ես Նիկոլ Դավաճան, ուրեմն ամբողջ նիկոլական պրեսան անում ես կոդել։ Տեղը ինչ է ստանում, քանի անգամ հանել եք, այնքան էլ գլխերների տվել եք։ Եվ լավ ասենք թե ասма Նիկոլին հանենք, ո՞նց հանենք։ Իրանք իրանք ուղղակի այ լոզունգներով, այդ իրանց հետ այդ կերպարով ուզում են ասեն, որ այ մենք ընդդիմություն ենք, մենք մտահոգ ենք մեր երկրի համար, բայց իրանք իրանց գործն են անում, ոչ մեկ էլ Արցախի համար։ Այսինքն Արցախով ուզում են Երևանում իշխանապահության հարց լուծել։ Այնինչ եթե այստեղ իրանց ռեյտինգ հավաքի։ Իսկ Արայիկ Հարությունյանի այն հայտարարությունները, որ 7 օր ժամանակ ենք տալիս, որից հետո կտրուկ գործողությունների կգնանք, հետո նաև փող վարչապետի հայտարարությունները, որ իրավիճակը կարող այնքան սրվել, որ այդ 7 օրին էլ չդիմանանք, ավելի շուտ գնանք։ Ուր գնանք։ Ինչ կտրուկ քայլերի մասին է խոսքը։ Անկապ խոսում է, ոչ մի կտրուկ քայլի էլ իրանքի վիճակի չէ ավանանը։ Կտրուկ քայլը հենց այդ է, որ ռուսներին պետք է անենք առաջներես, ասենք քշումենք Հակարիի կամ ուրջ։ Իրանք կարող են տենց բաներ անեն։ Գիտեք ինչ ա, հույսով են, որ իրանք եթե չանեն, խոսում են, շատ ենք մենք բանակցություններով արել իշխանությանը, այդ էստեման շատ աշատ շոշափվել, որ սա միակ տարբերակն ա։ Եվ գիտեք ինչն է նաև իրանց խանգարում, որ այդ տարբերակը, այդ առաջարկությունը իրանցը չի։ Եվ որ իրանցը չի, արդեն իրանք ուզում են դա առաջ շրնեն։ Բայց դե այսպես թե այնպես մենք մեկը պետք է պարտադրենք, որ իրանք ամբողջ ռեսուրսները հատկացնեն եւ կազմակերպված խաղաղ երթ Հակարիի կամուրջ։ ԱԳՆ Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել էր, որ թեև Լեռնային Ղարաբաղը ներառված չէ ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտում, սակայն եթե Դաշնքի առաքելությունը տեղակայվի Հայաստանում, դա էական դրական ազդեցություն կունենա հայ-ադրբեջանական սահմանի գոտում իրավիճակի կայունացմանը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի իրավիճակի ձեզ որքանով դա ունշել նաև որ գնդակը Հայաստանի դաշտում է։ Որքանով ձեզ դա կօգնի իրավիճակին կամ նույն Արցախին, եթե ԵՄ-ի դիտորդների փոխարեն ՀԱՊԿ դիտորդներ կան Հայաստան։
Ինչի՞ մենա հապկի մեջ ենք, էլի այդ հապկն է մեզ կարակը կցել։ Մենք այս այդ 30 տարի այս հապկն է մեր մեջքը ջարդում։ Ինի բնականաբար Զախարովան իր գործը իր անկինան շահերն են առաջանելու։ Մի գուցե ռուս-թուրքական հարաբերությունները իրոք վատանա եւ դարավորա մենք դրա այդ պահում դառնանք օգտված, բայց դա իսկ այդ երազանքներ է, հույսեր է, այն պահին, որ մեզ ժամանակ չունեն, ռեալ ժամանակ չունեն։ Հեսա բախ թե ուշ հասնելու է մի պահ, որ ռելիկը ավարտվելու է, ռելիկը չի լինելու։ Ինչ ենք անելու։ Պետք է Ալիևից խնդրեն ռելիկ, որ կարողանան ստեղից դուրս գա։ Ուրիշ ոչ մի բան չեն կարող։ Իրանք ժամանակ են ձգում, բերեն գործը հասցնեն այդ պահինը, դու ասեն դե ուրիշ ինչ անենք։ Հիմա ի՞նչ անենք ուրիշ։ Շատ նմանա հենց դրանով, հենց գիտեք ինչ է, ես դեռ կասկածում եմ Արայիկ Հարությունյանը, սա գիտակցաբար անում, թե անգիտակցաբար։ Այսինքն գիտակցաբար է երկիրը հանձնում, թե ուղղակի լուծում չի գտնում։ Բայց ասում եմ, կասկածում եմ նաև արդեն մի տարբերակի վրա, որ իրանք ուղղակի ուզում են հենց մի հատ վիճակ ստեղծեն, որպեսզի այդ երկիրը հանձնելուց իրանք վրա մեղքը իրանք վրա չլինի։ Շնորհակալություն պարոն Օսիպյան հարցազրույցի համար, համբերություն ուշ բոլորիս։ Շնորհակալություն։ Նշան, որ օնլայն տեսակապով զրուցեցինք Արցախի Հանրապետության հեղափոխական կուսակցության նախագահ Արթուր Օսիպյանի հետ։ Շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվականի եթերում։